զոնոս վարակիչի հանդիսում է համարվում, այսինքն տարածված է կենդանիների շրջանում, ու վարակումը կարող է տեղի ունենալ ինչպես կենդանուց կենդանուն, այնպես էլ մարդուց կենդանուց մարդուն. Կա երկու տեսակ վայրի, որը տարածված է հիմնականում կենդանիների պոպուլյացիաներում, ինչպես նաև ֆիքսված, որը հայտնաբերվել է Պաստերի կողմից, ու հենց այդ ժամանակահատվածում էլ Պաստերի կողմից հայտնաբերվել է պատվաստանյութը, ու վարակվելու դեպքում էլ միանգամից պետք է մարդիկ պատվաստվեն, որպեսզի հետագայում բարդություններ չառաջանան, քանի որ մեծամասամբ ոչ պատվաստվելու դեպքում կարող է մահացու ելք ունենալ հիվանդությունը։ Հիվանդությունը դա վիրուսային հիվանդություն է, որը փոխանցվում է մարդուն կենդանուց, հիմնականում շներից կամ առնետներից, հիմնականում փոխանցվում է վնասված զործաթաղանթի միջոցով, այսինքն երբ որ կենդանին կծում է մարդուն, եւ կախված է ախտանշանները ինչքան մոտիկ կլինեն կենտրոնական նյարդային համակարգին, որովհետեւ հիմնականում ախտահարվում է կնհ։ Կծելու դեպքում, եթե շունը կծում է, անմիջապես պետք է ստանալ բուժիչ պատվաստանյութը, որպեսզի հետագա բարդություններից խուսափեք։ Okay, so I don't know much about rabies, but I know you can get it from dog bites, and you have to be very careful when you're bitten by a dog and you have to take prophylactic measures. If you get bitten by a dog, first of all, I think you have to wash the area, and I think you can get some vaccines after when you get it, and I think you should be protected by that. Կատաղությունը սուր վարակիչ ինֆեկցիոն հիվանդություն է, հիմնականում վարակվում են կենդանիները, կենդանիներից էլ փոխանցվում են մարդկանց։ Կատաղության համար մարդը, այսպես ասած, բանտ է, որովհետև մարդուց չի փոխանցվում ուրիշներին։ Կծելու դեպքում պետք է անպայման պատվաստվել, որովհետև հիմնականում մահվան ելքով է ավարտվում, եւ կախված է տեղից, թե որտեղ է գծել կենդանին, որովհետև ինչքան մոտ է կենտրոնական նյարդային համակարգին, այնքան հավանականությունը փոքր է, որ կփրկվի։ I know rabies spread through dogs. I know if they're foaming at the mouth or if they look a little bit crazy, then that dog probably has rabies. As to what I know about it, I know later in the stage people become afraid of water, as well as that you have a 100% chance to die. If I was bit by one, probably wash the wound with soap or something. We all have iodine at home, so probably disinfectants in some way, and probably take a trip to the hospital. Սեպտեմբերի 28-ը կատաղության կանխարգելման համաշխարհային օրն է։ Իսկ ինչպես կանխարգելեն կատաղությունը, նախ եւ առաջ առնվազն 5 րոպե տևողությամբ պետք է մշակել վերքային մակերեսը օճառաջրով, այնուհետև յոդի սպիրտային լուծույթով վիրուսների քանակը հնավայնս նվազեցնելու նպատակով։ Բայց վերջնական կանխարգելումը համարվում է անտիրաբիկ պատվաստանյութը, առաջին դեղաչափը ներարկում ենք որքան հնարավոր է շուտ, այնուհետև 3-րդ, 7-րդ, 14-րդ, 30-րդ եւ 90-րդ օրերին։ Կենթանին պետք է պահվի հսկողության տակ, եթե որ է 10 օր, եւ այդ դեպքում, եթե ինքը չի մահանում, ապա վերջի 3 պատասխանները չեն իրականացնում։ Եթե կենթանին մահանում է, ապա ամբողջական կուրսը պետք է իրականացվի։ Ամբողջական կուրսը նաեւ իրականացնում ենք այն դեպքում, եթե կենթանին հայտնի չէ։ Նաեւ նշեմ, որ եթե կծած տեղը տեղակայված է պարանոցի գլխի հատվածում, ինչպես նաեւ խոշոր արնահասող հատվածներում, ապա տվյալ դեպքում առաջին պատասխանման հետ մենք նաեւ ներմուծում ենք անտիրաբիկ իմունոգլոբուլին։